Բարի երեկո, Ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է, դիտեք այսօրվա ծրագրում։ Նիկոլ Փաշինյանը պահանջում է կաթողիկոսի հեռացումը նրան դիմելով Աշխարհիկ անունով։ Իր դադարը Աստվածի։ Պատիվ ունեմի նախաձեռնած իմպիչմենտի ճակատագիրն անհայտ է, Հայաստան խմբակցությունը պատրաստ է միանալ, գործընթացի մեկնարկի համար երկուձայն սակայն պակասում է։ Գլխավոր դատախազը դիմել է ազգային ժողով Սեյրան Օհանյանի եւ Արծվիկ Մինասյանի նկատմամբ քրեական հետապնդում սկսելու թույլտվության համար։ Կոնյակի արտահանման հարցը չլուծված Վրաստանը խոշոր խմբաքանակի սեզոնային ծաղիկներ է հետ ուղարկել Հայաստան։ Երրորդ օրն է Լոս Անջելեսը զանգվածային ցույցերի եւ բախումների մեջ է ներգաղթյալների դեմ ռեյդերից հետո։ ԱՄՆ նախագահը սպառնում է ծովային հետևակի հատուկ ջոկատայիններ ուղարկել, տեղական իշխանությունները Թրամփին մեղադրում են իրավիճակը թեժացնելու մեջ։ Իսրայելը թույլ չի տվել շվեդ ակտիվիստ Գրետա Թունբերգին մարդասիրական օգնություն հասցնել Գազա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը 11-րդ օրն է շարունակում է հանդես գալ ամենայն հայոց կաթողիկոսի դեմ ուղղված գրառումներով։ Այսօր սակայն նա առաջին անգամ կաթողիկոսին դիմեց Աշխարհիկ անունով։ Փաշինյանը հայտարարում է նաև, թե կարող է ապացուցել, որ հայ առաքելական եկեղեցու հովվապետը զավակ ունի, կուսակրոնության ուխտը խախտել է եւ այդ պատճառով պետք է հեռանա Վեհարանից։ Տարբեր եկեղեցականներ արդեն արձագանքել են, կոչ անելով կառավարությանը կանգ առնել եւ ժողովրդին բախման չտանել։ Գարեգին երկրորդն այլևս ամենայն հայոց կաթողիկոս չէ վարչապետ Փաշինյանի համար։ Կտրիչ Ներսիսյանը պետք է ազատի Վեհարանը։ Վեհափառին ուղղված զավակ ունե կամ պատասխան հարցից հետո Փաշինյանը նրան է դիմում Աշխարհիկ անուն ազգանունով։ Գարեգին երկրորդը խախտել է իր իսկ կողմից կամավորությամբ ստանձնած կուսակրոնության ուխտը եւ զավակ ունի։ Սա փաստ է եւ եթե Գարեգին երկրորդը փորձի հերքել, անհրաժեշտ ձևաչափով դա կապացուցեմ։ Նիկոլ Փաշինյանը 11-րդ օրն է շարունակում է հակակաթողիկոսական արշավը, այժմ արդեն հստակ պնդմամբ։ Եկեղեցին պետք է ունենա նոր կաթողիկոս, որի բարեվարկությունը ստուգված կլինի ընտրություններից առաջ։ Սրան հասնելու համար վարչապետը կոչ է անում հավատավորներին։ Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու հավատավոր հետևորդներին կոչ եմ անում համախմբվել Վեհարանը սիրով եւ քրիստոնեաբար ազատելու եւ որևէ իրապես սրբազան հոգեվորականի ամենայն հայոց կաթողիկոս ընտրելու օրակարգի շուրջ։ Վեհարանը սիրով եւ քրիստոնեաբար ազատելու քայլեր Նիկոլ Փաշինյանը դեռ չի շարադրել։ Չի պատմել նաեւ, թե ինչ ճանապարհով է նրան հայտնի դարձել, թե կաթողիկոսը զավակ ունի։ Մայրաթորից հոգեվորականներ են արձագանքում լայնածավալ պատերազմական գործողություններին հակահարվածի տրամադրվածությամբ։ Ժողովրդին բախման եք տանում, Սուրբ եկեղեցու բակն է կարյամբ ուզում լցնել, գրում է Ասողիկ Աբեղա Կարապետյանը։ Հայաստանի Հանրապետությունում բացահայտ կերպով ահաբեկչություն է ծրագրվում, պետական մակարդակով։ Ուր եք երկրի համապատասխան կառույցներ, որտեղ եք պետական ներկա ու նախկին գործիչներ, падգամավորներ եւ մնացյալ հանգամանավոր անձեր։ Միթե այդքան կույր եք եւ այդքան խուլ։ Մայրաթորի թանգարանների ու արխիվի տնօրենը շեշտում է, ոչ մի եկեղեցական թույլ չի տա, որ մեջբերում պիղծ անձերը ազգընտիր հայրապետի վրա սուր բարձրացնեն։ Տեր Ասողիկ Աբեղան նաև ակնարկում է, որ չկա մի սրբազան, որ կհամաձայնի Գարեգին երկրորդի փոխարեն կաթողիկոսի գահին հավակնել։ Հայոց եկեղեցում հուդաներ չկան, որ վաճառվեն եւ տիրոջ օծյալի դեմ ամբոխի ուղեկցեն։ Հայոց եկեղեցում ամեն մի սպասավոր առաքյալ է, պատրաստ նահատակվելու։ Մայրաթորից պաշտոնական որևէ հայտարարություն չի հնչելի պատասխան վարչապետի վերջին պնդման, թե կաթողիկոսը պետք է ազատի Վեհարանը։ Հոգևոր վերնախավը նոր ժողովի չի հավաքվել։ Քամին մրսեց։ Միքայել Սրբազան նա է այսքան թեթև է վերաբերվում տեղի ունեցողին։ Եվ ձեզ տրված չի դադելու իրեն։ Իր դադարը Աստվածի։ Դուք Աստծո տեղ եք դրել ձեզ։ Արքեպիսկոպոս Հաջապահյանը պնդում է այն, ինչ իշխանությունն անում է, Աստծո կամքին դեմ է։ Իրենք մեղավորներ են, այո, Միքայել Սրբազանը չի հերքում, բայց բացատրում է, Աստված է այդպես որոշել, թե չէ հոգևորականների գործը իր հրեշտակներին կհանձնարարեր։ Քանի անգամ ասենք, մենք սուրբեր չենք։ Եկեղեցին ղեկավարվում է անսուրբ մարդկանց կողմից։ Այդպես է կամեցել Աստված։
Իշխանության ու իրենց միջև վիհը խորանում է, դարձի գալու նշաններ չկան։ Արձանագրում է Շիրակի թեմի առաջնորդը, չի բացառում, որ ակցիաներ կսկսվեն Մայրաթորի տարածքում ու անհանգիստ չէ։ Դուք ուրեմն աննախադեպ ինչ-որ բան եկեղեցում տեսնում եք, ինչ-որ շարժ, բան, որ հոգևորականները չգիտեմ ինչ բարիկադներ են սարքում, ինչ-որ դիրքավոր բան կա, եկեղեցին հանգիստ շարունակում է իր առաքելությունը։ Գարեգին երկրորդ կաթողիկոսին գահից իջեցնելու միջանք արդեն տապալվել է։ Փաշինյանի իշխանության գալուց հետո անմիջապես Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժումը ձևավորվեց։ Մի խումբ ակտիվիստներ ու նրանց թվում նաև մի քանի հոգևորականներ բորբոքված պնդում էին Գարեգին երկրորդը կոռումպացված է, բիզնեսներ ունի, որ կուսակրոնության ուխտի հետ խնդիր կա, այս մասին ոչ մի խոսք չկար։ Ակտիվիստները նաև գործողությունների էին դիմում, քաշքշում են գնդևանք ուխտի մեկնած վեհափարին, շրջափակում նրա մեքենան, մտնում են դիվանատուն նստացույցի։ Նոր վեհափար պահանջող այս խմբի գործողություններին արձագանքում է նաև Նիկոլ Փաշինյանը։ Մենք այստեղ ներեկեղեցական խնդրի հետ գործում ենք։ Առայժմ դա դուրս չի եկել եկեղեցու սահմաններից իմ տպավորությամբ։ Պատերազմից ուղիղ մեկ ամիս անց եկեղեցին միացավ Փաշինյանի հրաժարականը պահանջողներին, դա ձևակերպեցին որպես հայրական հորդոր։ Էջմիածինը պնդում էր քաղաքականության հետ գործ չունեն, ազգային շահն է մղում։ Եկեղեցու դիրքորոշումը, եթե համահունչ է այս կամ այն խմբակի քաղաքական ուժի հայացքներին, դա չպետք է մեկնաբանվի որպես կողմնակցություն եկեղեցու այս կամ այն քաղաքական կուսակցության։ Հետո Մայրաթորի arczepiskopos-ը հանրապետության գլխավոր հրապարակում վարչապետի հրաժարականներ պահանջում։ Ճիշտ է, Բագրատ Սրբազանի հոգևոր ծառայությունն այդ ժամանակ Մայրաթորը կասեցրեց։ Այժմ հոգևորականները վստահ են, որ Էջմիածնում Փաշինյանի սկսած հեղափոխության պատճառը հենց իր հրաժարականի պահանջն է։ Որովհետև եկեղեցին իրեն ասել է աչքիդ վերևը հոնք կա։ Նիկոլ Փաշինյանն այսօր, երբ ինքն իր համար արդեն գահընկեց է արել վեհափարին, շեշտում է այս ամենն անում է, որովհետև խանդաղատանքով է վերաբերվում հոգևոր ժառանգության ամեն արժեքի, ամեն մասունքի, ամեն պատկերի ու քարի, ուստի նորընտիր կաթողիկոս է պետք։ Իսկ ամենայն հայոց կաթողիկոսը շաբաթ օրը Հայաստանի առաջին նախագահին ընդունելուց նրա աջակցությունն ստանալուց հետո մեկնել է Արաբական Միացյալ Էմիրություններ։ Ըստ պաշտոնական հաղորդագրության հանդիպումներ ունի Կալկաթայի Սուրբ Նազարեթ եկեղեցու ու հայոց ջեմարանի հոգաբարձուների հետ։ Մինչ Նիկոլ Փաշինյան կաթողիկոս հակամարտությունը թափ է հավաքում, ընդդիմադիրները շարունակում են վարչապետի իմպիչմենտի հարցը օրակարգ բերելու փորձերը, բայց հանրահաշիվը մինչ այս պահը չի ստացվում։ Այժմ արդեն պատիվ ունեմ խմբակցությունն է իմպիչմենտի նախաձեռնողը, առաջարկած թեկնածուն Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը։ Ու թեև Հայաստան խմբակցությունը հայտարարել է կաջակցի, այս հարցը ազգային ժողովի օրակարգում ընդգրկելու համար երկու պատգամավորի ձայն պակասում է։ Այդ երկու ձայները կարող էին լինել ԿՊ-ից հեռացված Հովիկ Աղազարյանին ու Հակոբ Ասլանյանինը, բայց նրանք հայտարարել են, որ չեն միանա նախաձեռնությանը, քանի որ իրենք վարչապետի այլ թեկնածու ունեն՝ Էդմոնդ Մարուքյանը։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունը կաջակցի վարչապետին անվստահություն հայտնելու պատիվ ունեմի նախաձեռնությանը։ Տեղեկությունը Ազատության հետ զրույցում հաստատեց խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը։ Հայաստան խմբակցությունը հավատարիմ մնալով ավելի վաղ արված հայտարարությանը վերահաստատում է իր պատրաստակամությունը ապահովել պակասող 28 պատգամավորի ստորագրությունները, ողջամիտ ժամկետներում ազգային ժողովում իմպիչմենտի գործընթաց նախաձեռնելու համար։ Օհանյանը նաև նշեց, մնացյալ հարցերի շուրջ պատիվ ունեմի հետ պատրաստ են հավելյալ քննարկման։ Հայաստան խմբակցությունից Քրիստինե Վարդանյանը մանրամասնում է, իրենք պակասող քվեները կապահովեն առանց նախապայմանների։ Մենք պատրաստ ենք Դավիթ Համբարձումյանի թեկնածությամբ իմպիչմենտի գործընթացի համար տրամադրել մեր 28-ը, բայց ավել չունենք մենք եւ դրա համար հենց չենք նախաձեռնել մենք, որովհետեւ չունենք բավարար ձայները։ Ենթադրում ենք, եթե հանրապետական կուսակցության գործադիր մարմնի կոչով պատիվ ունեմը նախաձեռնել է, ունի այդ ողջամիտ ծրագիրը, քայլերի հաջորդականությունը եւ անհրաժեշտ ձայները, որպեսզի այդ
գործընթացը նախաձեռնի։ Նիկոլ Փաշինյանի իմպիչմենթի գործընթաց 2 օր առաջ Սերժ Սարգսյանի առաջնորդած Հանրապետական կուսակցության հորդորով նախաձեռնեց «Պատիվ ունեմ» խմբակցությունը։ Վարչապետի թեկնածու են առաջադրել Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանին։ Վարչապետին անվստահություն հայտնելու եւ նոր վարչապետ ընտրելու նախագիծը միաժամանակ է ներկայացվում։ Այն խորհրդարանում կարող է քննարկվել 36 падգամավորի ստորագրության դեպքում, բայց ընդունելու համար անհրաժեշտ է 54 կողմ ձայն։ Ընդդիմադիր երկու խմբակցությունները միասին ունեն 34 քվե։ Որևէ խմբակցությունում չընդգրկված 4 падգամավորից Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Ասլանյանը պատիվ ունեմին չեն սատարի։ Իմպիչմենտին կողմ են, բայց միայն իրենց թեկնածուով, որը Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուքյանն է։ Մենք երկու նպատակ ենք հետապնդում։ Մեկը Նիկոլ Փաշինյանին հեռացնել եւ մյուսը 26 թվականի ընտրություններին գնալ այն վստահությամբ, որ կձևավորենք մի իշխանություն, որը կլինի նորագույն պատմության մեջ ամենալեգիտիմը։ Պատիվ ունեմին չի աջակցի նաև Հայաստան խմբակցությունը լքած Գեղամ Նազարյանը։ Պատգամավորը Ազատությանը հայտնեց, չի ուզում մասնակցել մի գործընթացի, որի ծագման պատճառները անհայտ են եւ ուղղված չեն Փաշինյանին պաշտոնանկ անելուն։ Ազգային ժողովի նիստերից բացակայող 4-րդ անկախ պատգամավորի Իշխան Զաքարյանի հետ կապ հաստատել չհաջողվեց։ Ընդդիմադիր երկու խմբակցությունները միասին ոչ միայն վարչապետին անվստահություն հայտնելու եւ նոր վարչապետ ընտրելու, այլ նաեւ նախագիծն ազգային ժողով մուտք անելու համար բավարար ձայներ չունեն։ Հանգիստ պատրաստվում են 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին, այն վստահության, որ խորհրդարանական ընտրություններին ունենալու ենք ճնշող առավելություն, այն է 50+1 ձայներով հաղթանակ են տանելու։ Խորհուրդ կտամ ԿՊԱ-ականներին շատ սուր հայտարարություններ հիմա չանեն իրենց ղեկավարներին, իրենց տերերին հաճոյանալու համար, որովհետև մեկ էլ տեսար հետագայում ստիպված լինեն ջնջել այդ հայտարարությունները ու բացատրել, թե ինչի նկատի ունեին ու հիմա ինչի են տրամագծորեն հակառակ հայտարարություններ եւ գործողություններ իրականացնում։ Նախաձեռնության հեղինակներից պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանի պնդմամբ գործընթացն առաջին հերթին իշխանափոխության մասինն է եւ իրենք ամեն կերպ փորձելու են հասնել դրան։ Երբ որ դու նախապատրաստում ես որևէ ծրագիր, մասնավորապես իշխանափոխության ծրագիր, այո, դու պարտավոր ես բոլոր հավանականությունները մաքսիմալի հասցնել հաջողության, նվազեցնել բոլոր ռիսկերը, բայց երբ որ ծրագրի գործարկմանն ես արդեն անցնում, ես երբեք իմ մտքումս այդպիսի հավանականություններ չեմ հաշվել, իսկ կստացվի, ինչքան հավանականությունը կստացվի, թե ոչ։ Սա կռիվ է, սա պայքար է, ու մենք պարտավոր ենք դրանում ուժերի ամբողջ լարումով ներգրավված լինել։ Ամիս ու կես առաջ էլ Հանրապետականի առաջնորդ Սերժ Սարգսյանն էր վստահեցնում, թե Նիկոլ Փաշինյանին հեռացնելու պահը հասունացել է եւ իրենք դա անելու ծրագիր ունեն։ Եթե գործընթացը չգնա այնպես, ինչպես նախաձեռնողները ենթադրում են, դրանից շահեկան վիճակում կհայտնվի բացառապես Նիկոլ Փաշինյանը։ Եթե քո նպատակը իշխանափոխությունն է երկրում, ապա դու դրան պատրաստ ես ծառայեցնել ամեն ինչ, այդ թվում նաև քո անհատական կամ խմբային կամ կուսակցական ռեյտինգը։ Երբ մենք փորձում ենք որևէ գործընթաց, երբ մենք սկսում ենք որևէ գործընթաց, մեր հաշվարկների մեջ չկա լավ, իսկ սրա արդյունքում մեր ռեյտինգը կնվազի, թե կպակասի։ Թե կոնկրետ ինչ մեթոդներով է Հանրապետականը պարտադրելու իշխանական падգամավորներին միանալ նախաձեռնությանը եւ որն է Նիկոլ Փաշինյանին հեռացնելու նրանց ծրագիրը, Մամիջանյանն այսօր միայն ասաց. դեռ փակագծեր չեն բացի։ Իսկ խորհրդարանական հերթական ընտրություններին 1 տարի է մնացել։ Պատիվ ունեմի նախաձեռնությունը պաշտպանելու մասին Հայաստան խմբակցության ղեկավարի հայտարարությունից մի քանի ժամ անց ի դեպ հայտնի դարձավ, որ գլխավոր դատախազը դիմել է ազգային ժողովին Սեյրան Օհանյանի եւ նույն խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու թույլտվություն ստանալու համար։ Գլխավոր դատախազը 2 առանձին ծավալուն միջնորդություններում պնդում է, որ Սեյրան Օհանյանը պաշտպանության նախարարի պաշտոնը զբաղեցնելու տարիներին զավթել է Գեղարքունիքի մարզի Դրախտիկ համայնքում Սևան ազգային պարկի տարածքում գտնվող պետական տարածքը եւ առանց կառուցապատման իրավունքի դրա վրա առանձնատուն կառուցել, ապա հայտարարագրում թաքցրել այդ սեփականությունը։ Երկրորդ միջնորդությունում նշվում է, որ Արծվիկ Մինասյանը լինելով բնապահպանության նախարար չի կատարել ծառայողական պարտականությունները, թաքցրել է Սեյրան Օհանյանին վերագրվող ենթադրյալ ապօրինությունները, դրանով պետությանը էական վնաս պատճառելով։
Դատախազի դիմումում կալանքի միջնորդություն չկա։ Սեյրան Օհանյանը քիչ առաջ հրաժարվեց մեկնաբանել գլխավոր դատախազության միջնորդությունը, ասաց իր կարծիքը կհայտնի բավարար տեղեկություն պարզելուց հետո։ Իսկ Արծվիկ Մինասյանը ազատության հեռախոսազանգերին չի պատասխանում։ Ազգային ժողովից փոխանցեցին դատախազի միջնորդագրերը կքննարկվեն առաջիկա քառօրյային, որը մեկնարկում է հունիսի 17-ին։ Տեղեկություն չունեմ բացարձակ դրա մասին։ Իսկ դա համարում եք քաղաքական գործընթացների ենթատեքստում, թե ծանոթանամ իմանամ ինչի մասին է ընդհանրապես խոսքը գնում, նոր դրանից հետո տեսակետը արտահայտեմ, ամեն ինչ հնարավոր է։ Արցախի վերջին նախագահ Սամվել Շահրամանյանն այսօր առավոտյան կրկին հարցաքննվել է քննչական կոմիտեում։ Շահրամանյանին վերջին շաբաթներին 6-րդ անգամ են հարցաքննության կանչել, նա հարցաքննվում է վկայի կարգավիճակով, իրավապահները դեռ շատ մանրամասներ չեն հայտնում։ Շահրամանյանը հարցաքննվում է 2023-ի ադրբեջանական հարձակման ժամանակ պաշտոնեական անփութության և զենք զինամթերքը հակառակորդին հանձնելու գործով։ Վարույթը հարուցվել է Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանի հաղորդման հիման վրա։ Այսօր քննչական կոմիտեի բակում Ազատությանը որոշ մանրամասներ է հայտնել Շահրամանյանի փաստաբան Ռոման Երիցյանը։ Չնայած վարույթ նախաձեռնված ըստ էության 1, 2 կամ 10 օրյա տևողությամբ տեղի ունեցած իրադարձությունների հետ, խոսքը վերաբերում է Արցախի հանրապետության, Ադրբեջանի հանրապետության տիրապետության տակն անցնելուն, առհասարակ սպառազինությունը Ադրբեջանին հանձնելուն եւ այլ գործողություններին կապված կոնկրետ զինվորական գործունեության հետ, բայց այնուամենայնիվ պետք է հասկանալ, որ այդ 1-2 օր տևողությամբ իրադարձությունները իրենից ենթադրելու են բազմամյա կամ երկար տարիներով վարույթի տևողություն, այսինքն այս վարույթը տևելու է բավականին երկար եւ բավականին դեռևս շատ մարդիկ են հարցաքննվելու։ Ես ինչպես եւ նախապես հայտարարել եմ, այս պահի դրությամբ ես դեռևս զրկված եմ այս վարույթին առհասարակ քաղաքական նշանակություն տալու։ Ինչու, որովհետեւ ինքս կարեւորում եմ այս վարույթի նշանակությունը եւ գտնում եմ, որ այո, Հայաստանի Հանրապետության իրավասու մարմինները այս ամեն ինչին պետք է արձագանքեին։ Ես այստեղ խնդիրի տեսնում եմ միայն այն հարցում, որ Սամվել Շահրամանյանը սկսել է հարցաքննել 2025 թվականին։ Ինչ վերաբերում է մնացածին, Հայաստանի Հանրապետությունը իրավասու է առհասարակ այդ ամենի շուրջ վարույթ նախաձեռնել, ունի քրեական օրենսգրքով եւ քրեական դատավարության գրքով այդպիսի լիազորություն, արդյոք այս վարույթները վերաբերելի են Հայաստան տեղի ունեցող իրադարձություններին, որքանով են վերաբերելի առհասարակ վարույթի հիմքը տեղի ունեցող գործողություններին, դրանք այլ գնահատականներ են, որոնք այս պահի դրությամբ ես չեմ կարող տալ, որովհետեւ հողում պետք է կատարեմ կրկնում նախաքննական տվյալների։ Իսկ քննիչից զգուշացմամբ ես զրկված եմ նախաքննական տվյալների, որքան էլ մեծ լինի ցանկությունս հրապարակելու հնարավորությունից։ Վարչապետի խոսնակն ու ներքին գործերի նախարարությունը Կիրակի երեկոյան մեկը մյուսի հետևից սկսեցին հերքել, որ Արարատի մարզում տեղի ունեցած շղթայական ավտովթարը վարչապետի Ավտոշարասյան մասնակցությամբ է եղել։ Ոստիկանությունն էլ որպես հերքման ապացույց տեսանյութ հրապարակեց։ Հանրությունը վարչապետի Շարասյան հետ կապված թեմաներին սակայն շատ զգայուն է արձագանքում, ինչը հասկանալի է 3 տարի առաջ այդ նույն Շարասյանը մահացու վրա երթի էր ենթարկել հղի կնոջը։ Մինչ օրս պատասխանատվության ոչ ոք չի կանչվել, իսկ վարչապետի Շարասյան շարժը, արագությունը եւ դրա երթևեկության ժամանակ փողոցներում անվտանգության պատշաճ կազմակերպման հարցերը մնում են։ Շղթայական ավտովթար Արարատի մարզում վարչապետի Ավտոշարասյան անցնելուց վայրկյաններ անց։ Շարասյան հեռանալուց անմիջապես հետո մի վարորդ փորձում է շրջադարձ կատարել, նույն ճանապարհով անցնող մեկ այլ ավտոմեքենա չհասցնելով արգելակել նախ դրան է բախվում, ապա հարվածում ճանապարհի աջ մասում կայանված բարեկային ծառայության մեքենային։ 3 մարդ վնասվածք է ստացել, 2-ն արդեն դուրս են գրվել, երրորդ բարեկը դեռ հիվանդանոցում է։ Վիճակը բավարար է։ Պատահարի մասին տեղեկություններն ակտիվորեն տարածվեցին։ Կառավարությունից էլ շտապեցին հերքել ավտովթարին վարչապետի Շարասյան մասնակցությունը։ Նախ անձամբ վարչապետի խոսնակը նման գրառում արեց, ապա նույնը պնդեց ներքին գործերի նախարարությունը։ Ավելի ուշ ոստիկանությունը տեսանյութ հրապարակեց, որտեղ երևում է վթարը հաջորդում է Ավտոշարասյան նույն վայրով անցնելուն։ Ուղեկցող խումբը իր աշխատանքը ճիշտ չի կատարում, որի արդյունքում սենց խնդրի առաջ են կանգնում։ Վարչապետին կամ այլ երկրների բարձրաստիճան պաշտոնյաներին տեղափոխող մեքենաների տեղաշարժը հատուկ կարգով է իրականացվում։ Ուղեկցող պարեկները նախ մյուսներին են հորդորում կանգնել, հետո նոր միայն մեծ արագությամբ անցնում է Շարասյունը։ Նման դեպքերում պետք է ճանապարհը շատ անվտանգ դարձնել, այլ ոչ բարձր արագությամբ սլացող մեքենաների մոտենալուց անմիջապես առաջ փորձել կարգավորել երթևեկությունը։ Պարեկների թերացումն է, ընդգծում է վարորդի ընկեր հասարակական կազմակերպության նախագահ Տիգրան Քեյանը։ Իրանք մինչ այդ պետք է այդ աշխատանքը արդեն կատարած լինեն։
Երեք պարեկները ոչ թե րոպեներ, այլ վայրկյաններ առաջ են հորդորում աչք քաշել կանգնել։ Ոստիկանի հորդորից ընդամենը 52 վայրկյան անց այստեղով սլանում են Շարասյան մեքենաները։ Համար պետք է իրենք մի փոքր շուտ արդեն համոզված լինեն, որ ճանապարհը անվտանգ է եւ կարող են այդպես բարձր արագությամբ գան այդ ճանապարհը անցնել։ Երեք տեղի ունեցածը շատ ավելի ողբերգական ավարտ կարող էր ունենալ, ասում է Քեյանն ու շեշտում, Շարասյունն ուղեկցող պարեկները պետք է ավելի պրոֆեսիոնալ լինեն։ Ոչ միայն այդ հատվածով երթևեկող մարդկանց անվտանգությունն է, հա, կարևոր, այլ նաև ում որ ուղեկցում է, այդ մարդու անվտանգությունն էլ է կարևոր եւ նաև այդ ուղեկցող խմբի անվտանգությունն է, որտեղ այդ մարդիկ գիտակցում են, որ ճանապարհը անվտանգ է, բարձր արագությամբ երթևեկում են, հա, իրենք գիտակցում են, որ իրենց ճանապարհը արդեն ինչ-որ խումբ գնացել է եւ դարձել է անվտանգ։ Ներքին գործերի նախարարությունից մինչդեռ այս քննադատությունը չեն ընդունում, ընդգծելով, որ եթե շատ ավելի վաղ մյուս մեքենաներին կանգնեցնեն, երթևեկությունը կտուժի եւ այդ դեպքում իրենց կմեղադրեն, թե ինչու են ճանապարհն անհարկի փակում։ ՆԳՆ խոսնակի պնդմամբ կոնկրետ այս վթարը վարչապետի Ավտոշարասյան հետ որևէ կապ չունի։ 3 տարի առաջ վարչապետի Շարասյան մեքենայի հարվածից Երևանում մահացավ 28-ամյա Սոնա Մնացականյանը։ Երիտասարդ թղի կնոջ մահվան համար մինչ օրս մեղավոր ճանաչված չկա։ Միակ մեղադրյալը վարչապետի Շարասյան առաջին մեքենայի վարորդն է, որը մեղքը չի ընդունում։ Մահացածի հարազատները 3 տարի շարունակ պնդում են, եթե մինչև վարչապետի Ավտոշարասյան անցնելը խաչմերուկը պատշաճ փակ լիներ, Սոնա Մնացականյանն այդ վտանգավոր գոտում չէր հայտնվի ու կյանքը չէր կորցնի։ Ինչ է կատարվում հայ-վրացական հարաբերություններում։ Վերջերս տարբեր խնդիրներ են ծագում, որոնց ոչ բացատրությունը կա, ոչ լուծումը։ Գինի եւ կոնյակ արտադրողների բեռնատարները ամիսներով մնում են վրացական սահմանին։ Այս հարցը դեռ չլուծված Վրաստանը արգելել է սեզոնային ծաղիկների խոշոր խմբականակի ներկրում։ Վրաստանով Ռուսաստան արտահանվող հայկական կոնյակի խնդիրն ամբողջությամբ չի լուծվել, թեև էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը հայտարարել էր դրական տեղաշարժ կա։ Հայաստանի միջամտությամբ մի քանի մեքենաներ արդեն անցել են վրացական սահմանը։ Պրոշյանի գինու եւ կոնյակի գործարանի 29 բեռնատարներ ավելի քան 50 օր վրացական մաքսակետում էին։ Խմիչքի որակներ ստուգվում։ Պապոյանի հայտարարությունից հետո 13 բեռնատար շարժվել է դեպի Ռուսաստան։ Գործարանի արտահանման մասնագետ Վահրիչ Մինասյանն ընդգծում է, հիմնական հարցը դեռ մնում է անպատասխան։ Ինչու է Վրաստանը որակի ստուգում իրականացնում, եթե իրենց ապրանքը ռուսական շուկայում է վաճառվում։ Այլ խնդիր էլ կա, ասաց։ Խնդիրը արդեն զուտ մնում է անալիզի ժամկետը, որ տևում է ամսից ավել։ Չկա դեպք, որ լինի ասենք 3 օր, 4 օր կամ 5 օր։ Նոր մեքենա, նոր խմբականակ առայժմ չենք ուղարկել, բոլոր մեքենաները գնացել են, որը որ մաքսակետում է, որը որ դուրս է եկել ճանապարհին է։ Երբ որ նոր խմբականակ ուղարկենք, իսկ ավելի հստակ ինֆորմացիա կունենանք, ինչ է իրականում կատարվում։ Խնդիրը լուծելու համար նախ էկոնոմիկայի նախարարը պետք է գնար Վրաստան, բայց չգնաց ու պնդեց, իր գնալով հարց չէր լուծվելու։ Հետո Գևորգ Պապոյանը հայտարարեց, որ հունիսի 6-ին Վրաստանի գյուղնախարարը պետք է գար, բայց նա էլ չեկավ, պաշտոնական բացատրությունն էլ վրացի պաշտոնյայի զբաղվածությունն էր։ Այսօր էկոնոմիկայի նախարարությունից չպատասխանեցին ազատության հարցերին։ Ի վերջո պարզեցին, թե ինչ խնդիր կա։ Արդյոք վրացական կողմը շարունակելու է Ռուսաստան գնացող հայկական կոնյակի որակը ստուգել, եթե այո, դա կրկին ամիսներ կտևի։ Բայց նախորդ շաբաթ արտգործ նախարար Արարատ Միրզոյանն էր որոշ ակնարկներ արել, թե նաև օբյեկտիվ խնդիրներ կան։ Խնդիրներ կան, որոնք կարող են տպավորություն թողել, որ արհեստականորեն են առաջացվում, եւ խնդիրներ էլ կան, որոնք այնուամենայնիվ առնվազն շանս ունեն կամ արժանի են համարվելու հիմնավոր։ Ապրիլի վերջին ծագած այս խնդրին հետևում է սոցիալ-տնտեսական կենտրոնի նախագահ Գագիկ Մակարյանը, փորձագետը կարծում է, հայկական կողմը լավ գիտի, թե ինչ խնդիր կա, պարզապես գուցե չեն ուզում իրավիճակն ավելի գրգռել։ Մակարյանն ասաց, գործարարները բողոքի ակցիաների ու միջազգային կազմակերպություններին ուղարկված նամակներով փորձել են հարցին հնչեղություն տալ, բայց միևնույնն է, պատասխան չեն ստացել։ Բարձր պաշտոնական մակարդակով պետք է շատ կոնկրետ խոսվի։ Այստեղ միջնորդների անհրաժեշտություն չկա։ Ես կարծում եմ, որ բարձր մակարդակով ընդամենը մի հեռախոսային զանգով կարելի է ուղղակի հասկանալ, թե վերջին հաշվով դուք ինչի համար եք դա անում, ինչ եք ուզում ասել։ Նման ստուգումները երբեք այդքան երկար չեն տևում։
Բարձր մակարդակով դուք նկատի ունեք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը զանգահարեր իր Կարող է վարչապետ լինել, կարող է նախագահ լինել, կարող են փոխվարչապետը լինել, կարող է վերջին այսօր նաև նախարար լինել։ Վրացական կողմի պատասխանը մեկն է՝ ժամկետների ձգձգում չկա, սա մաքսային սովորական ընթացակարգ է։ Գագիկ Մակարյանը հակադարձում է, սա Հայաստանի դեմ տնտեսական տերոր է։ Ըստ նրա Վրաստանը խախտել է տրանզիտային բեռների ազատ տեղաշարժի իրավունքը, դեմ գնալով առևտրի համաշխարհային կազմակերպության կանոններին։ Վրացական կողմը մեր կոնյակների փաստաթղթերը ստուգելով եւ կոնյակների նաեւ լաբորատոր ստուգումներ կատարելով ինքը տիրապետում է փաստորեն կոմերցիոն գաղտնիքներ, որոնք հայկական կոնյակը պարունակում են։ Այսինքն, որ ռուսական ընկերությանն է վաճառվում, ինչ քանակով է գնում, ինչ գնով է վաճառվում, կոնյակի որակը ինչպիսին է։ Այսինքն իրենք այս ամբողջ ինֆորմացիան հավաքելով ես կարծում եմ, որ մի օր կօգտագործեն այլ նպատակների համար, որտեղ Վրաստանում գաղտնիք չի, որ Վրաստանը նույնպես շահագրգռված է եւ հիմա զարգացնում է իր կոնյակի արտադրության ծավալները։ Ես ենթադրում եմ, որ սա կոմերցիոն գաղտնիքը շուկայի տեղեկությունները գողանալու ձև է։ Կոնյակի հարցը դեռ չլուծված նախորդ շաբաթ էլ ռուսական կողմը Երևանին զգուշացրեց խստացնել ծաղիկների ստուգումը հակառակ դեպքում հունիսի 16-ից ժամանակավորապես կարգել են Հայաստանից ներգրվող ծաղիկների մուտքը։ Ռոսսելխոզնադզորի պնդմամբ երրորդ երկրից վարակված ծաղիկներ են մտել Ռուսաստան, բայց դրանք ունեցել են հայկական սերտիֆիկատ։ Այս հայտարարության հաջորդ օրն էլ Վրաստանն է խոշոր խմբականակի սեզոնային ծաղիկներ հետ ուղարկել Հայաստան։ Պաշտոնական պատասխանի համաձայն Հայաստանից Վրաստան փորձել են ներմուծել շուրջ 10,000 կտրված ծաղիկ, սակայն դրանք վերադարձվել են, քանի որ բույսերի վրա հայտնաբերվել են վնասակար միջատների ախտահարում։ Հայաստանի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի մամուլի խոսնակ Անուշ Հարությունյանն ասում է, մամուլում շրջանառվող հիմնավորումներն ու պատճառները իրենք պաշտոնապես չեն ստացել ոչ Վրաստանից, ոչ էլ Ռուսաստանից։ Հարությունյանն ընդգծեց, Վրաստանից ոչ թե 10,000 ծաղիկ է վերադարձվել, այլ ընդամենը 700-ն է վերադարձվել, իսկ 10,300 հատ ծաղիկը մտել է Վրաստանից։ Որևէ փաստաթուղթ տնտեսավարողին չի տրամադրվել։ Ի թիվս այս բոլոր խնդիրներին նախորդ շաբաթ էլ Վրաստանն արգելել էր, որ վրացական գրանցմամբ ինքնաթիռը Հայաստանի ֆուտբոլի հավաքականին Կոսովո տանի, որ հայ-վրացական հարաբերություններում մի բան այն չէ, հաստատ է, բայց թե ինչ դեռ պարզ չէ, տարբեր եզրահանգումներ են անում փորձագետները։ Տեսնենք, թե ինչ է կատարվում Հայաստանից դուրս։ Իրավապահների հետ բախումներ, տուժածներ, այրված մեքենաներ, թալանված խանութներ, արդեն 3 օր է Լոս Անջելեսն է բռնկվել բողոքի ցույցերով։ Ցույցերի նախնական պատճառը ապօրինի ներգաղթյալների դեմ պայքարի շրջանակներում ռեյդերը եւ ձերբակալություններն են, բայց իրավիճակը վերջին օրերին խիստ լարվել է եւ հիմա տեղի իշխանությունները հայտարարում են, որ Թրամփի վարչակազմն է կրակի վրա յուղ լցնում, ազգային գվարդիա ուղարկելով եւ սպառնալով քաղաքում նաեւ ծովային հետևակի հատուկ ջոկատայիններ տեղակայել։ Ապօրինի ներգաղթյալների դեմ իրավապահների գործողություններից հետո Լոս Անջելեսում արդեն 3 օր է ցույցեր են։ Իրավիճակը գիշերը հանդարտվել է, սակայն ակնկալվում էր, որ առավոտյան ցույցերը կվերսկսվեն։ Բողոքի ակցիաներն սկսվեցին, երբ ԱՄՆ ներգաղթի եւ մաքսային ծառայության աշխատակիցները մի քանի շրջանում ռեյդեր անցկացրին եւ ըստ լրատվամիջոցների տասնյակ քաղաքացիների ձերբակալեցին, որպեսզի վտարեն երկրից։ Ցույցերն ուղեկցվում էին իրավապահների հետ բախումներով, ոստիկաններն արցունքաբեր գազ եւ ռետինե փամփուշտներ են կիրառել ցուցարարներին ցրելու համար, կան բերման ենթարկվածներ եւ տուժածներ, նրանցից երկուսը լրագրողներ։ Այրվել են ավտոմեքենաներ, թալանվել խանութներ։ Ոստիկանությունը քաղաքի կենտրոնը հայտարարել է անօրինական հավաքների վայր, ցուցարարներին կոչ անելով հեռանալ տարածքից։ Նախագահի հրամանագրով Լոս Անջելեսում ազգային գվարդիայի զինվորներ են տեղակայվել։ Դոնալդ Թրամփը, որն ընտրվելուց առաջ հայտարարել էր, որ լուրջ պայքար կմղի ապօրինի ներգաղթյալների դեմ, ասել է, որ ծովային հետևակի առնվազն 500 զինվոր պատրաստ սպասում է հրահանգի։ Նա սպառնացել է, որ անհրաժեշտության դեպքում նրանց նույնպես գործի կդնեն եւ ամեն ինչ կանեն կարգուկանոն հաստատելու համար։ Մենք զորք ենք տեղակայելու ամենուր, թույլ չենք տա, որ մեր երկիրը մաս-մասանեն ինչպես Բայդենի օրոքեր։ Եթե վտանգ տեսնենք մեր երկրի եւ քաղաքացիների համար, շատ խիստ միջոցների կդիմենք կարգուկանոն հաստատելու համար։ Կալիֆոռնիայի նահանգապետն ասել է, որ ազգային գվարդիայի տեղակայումն էլ ավելի է սրում իրավիճակը։ Դեմոկրատ Գևին Նյուսոմը սոցցանցում գրել է, որ Թրամփը սպառնում է ծովային հետևակ տեղակայել նույնիսկ այն ժամանակ, երբ ոստիկանությունը վերահսկողության տակ է վերցրել իրավիճակը։ Նահանգապետը արձագանքելով իշխանությունների սպառնալիքներին, որ կձերբակալեն իրեն իրավապահների գործողություններին ընդդիմանալու համար, ասել է, որ դրանով իրեն չեն վախեցնի։ Նյուսոմը Լոս Անջելեսցիներին կոչ արել բռնության չդիմել եւ չընկնել իշխանությունների լարած թակարդը։ MSNBC-ին էլ տված հարցազրույցում նա խոստացել է դատի տալ Թրամփի
վարչակազմին։ Դոնալդ Թրամփն է ստեղծել այն պայմանները, որ այսօր տեսնում եք հեռուստատեսությամբ։ Նա սրել է իրավիճակը, նա յուղ է լցնում կրակին։ Դա հակասահմանադրական անբարո գործողություն է, եւ մենք վաղը դա կստուգենք դատական հայցով։ Սպիտակ տան խոսնակը Նյուսոմին մեղադրել է ցույցերին համարժեք չարձագանքելու մեջ։ Քերոլայն Լևիթը սոցցանցում գրել է, որ նահանգապետը ոչինչ չի արել օրեր շարունակ բռնությամբ ուղեկցվող անկարգությունները սանձելու համար։ Ապա հավելել է, որ Նյուսոմը մեջբերում եմ չափազանց թույլ է եղել քաղաքը պաշտպանելու հարցում։ Լոս Անջելեսի ոստիկանապետ Ջիմ Մակդոնելն իր հերթին հայտարարել է, որ ազգային գվարդիայի կարիքը չկար, իրենք կարող էին սեփական ուժերով հսկողության տակ պահել իրավիճակը։ Բռնությունը, որին ականատես եմ եղել, զզվելի է։ Այն սրվել է իրադարձությունների սկսվելուց հետո։ Այն, ինչ տեսանք առաջին գիշերը, վատ էր։ Դրանից հետո իրավիճակը վատանում է եւ ավելի բռնի դրսևորումներ ստանում։ Լոս Անջելեսի քաղաքապետը եւս քննադատել է ազգային գվարդիան տեղակայելու Թրամփի որոշումը։ Քերեն Բասը նշել է, որ մարդիկ իրավունք ունեն խաղաղ ցույցեր անել։ Ըստ նրա քայլեր են ձեռնարկվում կարգ ու կանոն հաստատելու համար, սակայն նախագահի վարչակազմը քաոս է հրահրում իր գործողություններով։ Երբ դուք գրոհում եք մարդկանց աշխատավայրերը, ծնողներին ու երեխաներին բաժանում իրարից, երբ զրահապատ մեքենաների շարասյուններն են անցնում մեր փողոցներով, դուք վախ եւ խուճապ եք առաջացնում, եւ դաշնային զորքեր տեղակայելը վտանգավոր էսկալացիա է, սակայն հիմա ամենակարևորն այն է, որ մեր քաղաքը խաղաղ լինի։ Ցուցարարներից Ալեքսան ասում է, որ իրավապահներն անհամաչափ ուժ են գործադրում, քանզի մարդկանց մեծ մասը պարզապես խաղաղ ակցիա է անում եւ ցանկանում է, որ իր ձայնը լսելի լինի։ Մենք պարզապես փորձում ենք բարձրաձայնել մեր ասելիքը, բայց բռնություն չի եղել եւ մեզ վրա կրակել են ռետինե փամփուշտներով, շատ անհամաչափ ուժ է կիրառվում, ինչի կարիքը չկա։ Մեկ այլ ցուցարարել ասում է, որ իրավապահների գործելավոճը շատ սխալ է։ Մարդկանց հանում են իրենց տներից, աշխատատեղերից, ընտանիքներին բաժանում իրարից։ Բրիտնին ասում է, որ չի ցանկացել համացանցով հետևել իրադարձություններին, հետևաբար եկել է, որ անձամբ մասնակցի ցույցերին եւ իր աջակցությունը հայտնի։ Ռուսաստանն ու Ուկրաինան այսօր ռազմագերիների հերթական խումբն են փոխանակել, խոսքը մինչև 25 տարեկան եւ ծանր հիվանդություններով տառապող գերիների մասին է։ Փոխանակման մասին պայմանավորվածությունը ձեռք էր բերվել մեկ շաբաթ առաջ Ստամբուլում կայացած բանակցությունների ընթացքում։ Դիվանագիտական աղբյուրների փոխանցմամբ գերիների փոխանակումը կշարունակվի առաջիկա օրերին, դրանում ընդհանուր առմամբ 1000 մարդ ներգրաված կլինի։ Բարև, մամ, ես եկել եմ, տանն եմ, լսում ես, ես տուն եմ եկել, հայրենիքում եմ, շատ շուտով քեզ կտեսնեմ, անհամբեր սպասում եմ, շատ շնորհակալ եմ ամեն ինչի համար, քո բոլոր նամակների համար, ես քեզ սիրում եմ, լսում ես, համբուրում եմ, մամ, շնորհակալ եմ, որ կողքիս էիր, որ սպասեցիր ինձ, մենք շատ շուտով կտեսնվենք, խնդրում եմ մի անհանգստացիր, այո, տանն եմ, Ուկրաինայում եմ, ուռա, ուռա, շնորհակալություն։ Ура! Ура! Все, скоро! Россия! Очень сложно передать то, что сейчас внутри. Շատ դժվար է նկարագրել այն, ինչ զգում եմ հիմա։ Շատ ուրախ եմ, հպարտ եմ եւ շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր մասնակցել են մեզ փոխանակելու եւ տուն վերադարձնելու գործընթացին։ И возвращение нас домой. Գազա սիմվոլիկ մարդասիրական օգնություն տեղափոխող նավը, որի անձնակազմում էին նաև շվեդ բնապահպան ակտիվիստ Գրետա Թունբերգը եւ Եվրախորհրդարանի ֆրանսիացի պատգամավոր Ռիմա Հասանը, այդպես էլ տեղ չի հասել։ Իսրայելի ուժերը նավը գիշերը գրոհել են, վերցրել այն վերահսկողության ներքո եւ ռազմանավերի ուղեկցությամբ տեղափոխել իսրայելական Աշդոդ նավահանգիստ։ Նեթանյահուի կառավարությունը Թունբերգի եւ մյուս ակտիվիստների ակցիան ցուցադրական ներկայացում է որակում։ Մարտից Գազան շրջափակված է եւ հումանիտար վիճակն այնտեղ ծայրահեղ վատ է։ Մի շարք միջազգային կազմակերպություններ նշում են մոտալուտ սովի մասին։ Իսրայելական ուժերի կողմից մարդասիրական նավի բռնագրավումը քննադատել են մի շարք երկրների իշխանություններ։ Իսրայելական ուժերը զավթել են միջազգային մարդասիրական աջակցությունից գրեթե ամբողջությամբ զրկված ու սովի վտանգի առաջ կանգնած Գազա ուղևորվող մարդասիրական նավը։ Մադլեն անունով բրիտանական զբոսանավի անդամները հումանիտար օգնություն էին հասցնում տեղացիներին միջազգային հանրության ուշադրությունը հրավիրելու ամիսներ ձգվող Գազայի հումանիտար ճգնաժամի վրա։ Բրիտանական դրոշի ներքո գործող զբոսանավի անձնակազմում է եղել նաև շվեդ բնապահպան ակտիվիստ Գրետա Թունբերգը։
Ակտիվիստները նավից տեսաուղերձ են հրապարակել, իսրայելական ուժերի քայլը որակելով առևանգում։ Նրանք Գազայի շրջափակումն ու Իսրայելի բանակի ռազմական գործողությունները ցեղասպանություն են անվանում։ Եթե դուք տեսնում եք այս տեսանյութը, ապա մեզ միջազգային ջրերում կանգնեցրել եւ առևանգել են իսրայելական օկուպացիոն ուժերը կամ Իսրայելին աջակցող ուժերը։ Կոչ եմ անում իմ բոլոր ընկերներին, ընտանիքի անդամներին եւ գործընկերներին ճնշում գործադրել Շվեդիայի կառավարության վրա, ինձ եւ մյուսներին հնարավորինս շուտ ազատելու համար։ Այժմ գտնվում եմ Գազա ուղևորվող հումանիտար նավում։ Եթե դուք տեսնում եք այս տեսանյութը, նշանակում է մեզ կանգնեցրել է իսրայելական բանակը կամ նրանց հանցակից դաշնակիցները։ Մենք հույս ունենք ձեր ակտիվության վրա Ֆրանսիայի կառավարության վրա ճնշում գործադրելու համար, մեր ազատությունն ապահովելու նպատակով։ Ես դիմում եմ իմ համախոհներին, ընկերներին եւ ընտանիքի անդամներին ճնշում գործադրել Գերմանիայի կառավարության վրա եւ հնարավորինս շուտ պահանջել իմ ազատ արձակումը։ Իսրայելի պաշտպանության նախարարը դեռ Կիրակի օրն էր հրահանգել զինված ուժերին թույլ չտալ Մադլեն զբոսանավին հասնել Գազայի ափ, այս նախաձեռնությունն անվանելով Համասի օգտին ուղղված քարոզչական փորձ։ Նավատորմի ներկայացուցիչները հայտնել են, որ նավը գրոհի է ենթարկվել գիշերը, մինչ իրենք փորձել էին ափ հասնել։ Անձնակազմի անդամները մինչ այդ տախտակամածին սպիտակ տարօրինակ նյութ են նկատել, չհասկանալով թե դա ինչ է։ Մենք չգիտենք դա ինչ է, չգիտենք գույն է թե մի քիմիական նյութ, ուղղակի անհայտ է, բայց խնդրում ենք ահազանգել։ Ասացին կկանգնեցնեն մեզ շատ հանգիստ, բայց դա տեղի չի ունենում, հենց հիմա եւս մեկ պատերազմի հանցագործություն է նախապատրաստվում։ Հայտարարել է անձնակազմի կին անդամներից մեկը, թե ինչ նյութ են օգտագործել ենթադրաբար Իսրայելի ռազմածովային ուժերը, հայտնի չէ։ Իսրայելի արտաքին գործերի նախարարությունն ավելի ուշ հաստատել է, որ նավը գտնվում է իրենց վերահսկողության տակ։ Նախարարությունից X-ում հեգնանքով գրել են, թե նավի 12 հոգանոց անձնակազմի անդամները կուղևորվեն սեփական երկրներ։ Հայտնիության սելֆի զբոսանավը ապահով ուղևորվում է Իսրայելի ափեր։ Ուղևորները կվերադառնան իրենց երկրներ։ Ըստ Իսրայելի արտգործնախարարության բոլոր ուղևորները անվտանգ են եւ առողջ, նրանց տրամադրվել է ջուր եւ սենդվիչներ։ Ներկայացումը ավարտված է։ Հայտարարել են պաշտոնական Թել Ավիվից, պնդելով, թե նավում եղած օգնությունը կփոխանցվի Գազա, իրական մարդասիրական ուղիներով։ 12 հոգանոց անձնակազմով բրիտանական նավում փոքր քանակությամբ մարդասիրական օգնություն է եղել, այդ թվում բրինձ եւ մանկական կեր։ Համասն իր հերթին նավի բռնագանձումը կոչել է պետական ահաբեկչություն։ Իսրայելական ուժերի քայլը քննադատել են մի շարք երկրների, այդ թվում Մեծ Բրիտանիայի եւ Թուրքիայի իշխանությունները։ Մարտից Գազան շրջափակված է, իսրայելական կողմը թույլատրում է միայն սահմանափակ քանակությամբ սննդամթերքի մատակարարումը։ Իսրայելը հայտարարել է, թե Գազայում ռազմական գործողություններ է իրականացնում ԱՄՆ-ի եւ Եվրոպայի կողմից ահաբեկչական ճանաչված Համաս խմբավորման դեմ։ Նպատակը ողջ անկլավի նկատմամբ լիակատար վերահսկողություն սահմանելն է։ Ռազմական գործողությունների հետևանքով ավելի քան 54,000 մարդ է սպանվել, ըստ պաղեստինյան իշխանությունների խաղաղ բնակիչներ, մեծամասամբ երեխաներ ու կանայք։ Անցած օրը բարեգործական կենտրոններից մեկի մոտ իսրայելական գրակոծներից 4 մարդ է սպանվել, մի քանիսը վիրավորվել։ Այսքանն էինք նախատեսել այսօրվա համար, նորություններին հետևեք ազատություն.am կայքեջում եւ սոցիալական մեդիայի մեր էջերում, իսկ լրատվական թողարկումները եթերում կլինեն վաղը ժամը 16-ից։ Հաջողություն։